Քոարյան եւ Շինարար Մուրճի հետքերն են գրում այստեղ ամեն քար։ Զուլալ ջրերը նման են խեղճիտ, քեզ քաջ են կոչել, կոչել են տկար, բայց ոչ տիրակալ։ Դու մերթ զարկվել ես մերթ զարկել չարին, քեզ մերթ գերել են նվիրել իրար, դու մերթ եղել ես անհաղթ ու արի, մերթ դաժան եղել, մերթ մեղմ ու բարի, բայց ոչ անիրավ։ Քեզ այսպես գիտի թշնամի դանկամ, մի ձեռքից սուսեր, մի ձեռքից մանգախ, մերթ ճարտար գրիչ, մերթ փորագրիչ, մերթ օրինապա, մերթ ավանդավոր, միշտ ավանդավոր։